Պարոն Սաղաթելյան, վաղ ազգային ժողովում արտահերթ նիստ է նախատեսվում։ Օրակարգը որը պետք է լինի, հիմնական նպատակը եւ անելիքները որոնք են լինելու վաղվա համար։ Օրակարգը հստակ է, օրակարգը արտահերթ նիստի պահանջով հանդես ենք եկել, որպեսզի ազգային ժողովը հանդես գա հայտարարության տեքստով։ Տեքստը հրապարակել ենք մի քանի անգամ, դա այն բոլոր կարմիր գծերն են եւ սկզբունքները, որով պետք է առաջնորդվի ցանկացած հայանպաստ եւ հայամետ իշխանություն։ Տեսեք ինչ է կատարվել։ Իրենք մեկ ամիս շարունակ կամ դրանից առաջ եւս ասում էին ընդդիմությունը օրակարգ չունի, ընդդիմությունը չի գալիս խորհրդարան, որովհետեւ վախենում է, ասելիք չունի։ Եվ երրորդը, ընդդիմության այսօրվա փողոցային պայքարի նպատակը ոչ թե Արցախն ու Հայաստանն են, այլ իշխանության գալ։ Մենք ինչ արեցինք, մենք ասացինք, դե եթե այդպես է, եկեք հրավիրում ենք արտահերթ նիստ, եկեք, սա այլ օրակարգը, որտեղ շատ հստակ ձևակերպված են այն նվազագույն պայմանները, որը անհրաժեշտ է մեր երկրի գոյության համար և Արցախի լինելության։ Պարոն Սաղաթելյան, այս օրերի ընթացքում իշխանության տարբեր ներկայացուցիչներ ձեզ անընդհատ փորձել են հրավիրել հենց խորհրդարան հարց ու պատասխանի եւ ասել են, որ իրենց բոլոր հարցերի պատասխանները, որոնք այսօր փողոցում են հնչեցվում, կստանան խորհրդարանում։ Հիմա դուք գնում եք, ի՞նչ եք կարծում։ Այնուամենայնիվ հիմնական պատճառը ո՞րն է, որ իշխանությունը չի ցանկանում գալ ձեզ հետ նիստի մասնակցել։ Տեսեք, մի հարց ենք տվել, իրենք ամբողջ իշխանությունով այդ 72-ով չեն կարողանում պատասխանել։ Պարզ ձևակերպել ենք, եկեք ասեք, որ որևէ պարագայում չեք պատկերացնում լուծում, երբ որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում։ Շատ հստակ հարցը ձևակերպված։ Իրենք գիտեք ինչ են պատասխանում, ասել են, որ մենք իրավունք չունենք դա ասենք, որովհետև դա ասել է Ալեն Սիմոնյանը, որովհետև դրանով կխանգարենք գլխավոր բանակցողին։ Դրանից այն կողմ, այսինքն այլ բան չկա ասել, ով այդ գլխավոր բանակցողը, Ալիևին իհարկե խանգարելու եք դրանով։ Մտահոգված եք Ալիևի ու Ադրբեջանի շահերով։ Տեսեք, ամեն ինչ շատ ակնհայտ է, ինքը երբ որ ասես նշաձողի չեսնում եմ, վերջապես այս պայքարի հիմքը նաև դա էր, չէ՞։ Շատ ուղիղ և բաց տեքստով ինքը հայտարարել է, որ ինչի շուրջ է բանակցում, և ես վերջի բրյուսելյան հայտարարությունը դրա բառ ապացույցն էր Ղարաբաղի հայերի իրավունքների անվտանգության մասին։ Սրանով ամեն ինչ ասված է։ Հետևաբար Հայաստանի Հանրապետության քաղաքացին, նաև սրանով վերջնականապես պատրել ենք իրենց դեմքը, մեր բոլոր են քաղաքացիները, դա հրապարակի ներկա մարդկանց մասին չի խոսք, իրենք ամեն ինչ գիտեն, մի բան է լավ է, բոլոր նրանց համար, ովքեր դեռ տներում սպասում են, ովքեր դեռ մի նշույլ հույս ունեին, որ սրանք դավաճան չեն, սա այլևս ապացույց է և փաստ։ Այս իմաստով իրենք քաղաքական փակուղու մեջ են, և երբ որ ես ասում եմ ամսի 3-ը ջրբաժանը և իրենց քաղաքական գերեզմանը, դա ի նկատի ունեմ, դրանից հետո իրենք այլևս որևէ մեկին պետք չեն բացառության մեր թշնամիները, որտեվ ակնհայտորեն հայտարարում են, որ իրենք չունեն կարմիր գիծ, իրենք չունեն սկզբունք, ժողովրդի թիկունքում երկիրը փորձում են տանել նոր կապիտուլացիա։ Մեր խնդիրը այս ամեն ինչը կանխելու համար անհրաժեշտ է իրենց հեռացնել։ Պարոն Սաղաթելյան, երեկ օրինակ նախարար Գնել Սանոսյանը ասում էր, որ գալիս են ինձ մոտ Արցախից հարցնելու, որ ինչ անեն, թող գան, ընդդիմության ներկայացուցիչները կարող են գալ, մենք իրար հետ քարտեզները փռենք, իրար հետ, չգիտեմ, այդ հարցը քննարկենք, ջրային պաշարների մասին հարց քննարկենք, այս պահին ընդդիմությունը որևէ նմանատիպ հարց ունի քննարկելու իշխանության հետ։ Քաղաքական նախարարը դա քաղաքական պաշտոն է, ինքը իհարկե կառավարության անդամը հավաքական պատասխանատվություն կրում է, բայց կրում է նաև անձնական պատասխանատվություն։ Մեր համար այս օրերին շատ կարևոր է նաև անձնապես հասկանալ։ Հիմա, օրինակ, մենք նույնիսկ քաղաքացական պայմանագիր կուսակցության ոչ բոլոր պատգամավորներն են իմ կարծիքով պատրաստ կիսելու այս
պատասխանատվությունը եւ դավաճանությունը։ Սա նաեւ իրենց համար է շանս կողմնորոշվելու, տարանջատվելու Նիկոլից։ Իհարկե մենք հասկանում ենք իրենց վախի աստիճանը, հասկանում ենք, որ այդ պաշտոնը իրենց համար թանկ է, բայց հակառակ կողմում դրված է հայրենիք։ Այնտեղ գիտեք ինչ, պատգամավորներ կան, ընձեր հայտնի անունները, որոնց և ճակատագիրը, և այսօրվա այս պահվածքի պատճառները ակնհայտ են։ Իրենք այլ տարբերակ չունեն, խոսքը 10-12 հոգու մասին է։ Բայց այն մյուս մնացածը պետք է իրենց հարց տան, իրենք ինչ են մտնում այս բեռի և պատասխանատվության տակ։ Իսկ ինչ վերաբերվում է տարբեր պատճառներում, բայց հիմնականում հիմա մոտ հաճախ տպավորությունն է, որ գերուկ արկավիճակ ունեն իրենք։ Իսկ ինչ վերաբերում է ինչ-որ նախարարներ, ես գիտեմ, այն մի հատ ամեղ սունակ նախարար ունեմ, Վահան Քերոբյան, չգիտեմ ինչ, ինչ-որ լեզվին է տվել, բայց չեմ ուզում ես դրանց անդրադառնամ, էլ ասենք ինձ ասել է 44 օրյա պատերազմի ընթացքում ուրեր իշխան սարատրել է, ասենք այն ինչ-որ արել է 44 օրյա պատերազմի ընթացքում դաշնակցությունը, ու ես այդ օրերին ինչով եմ զբաղվել, ինչ դերակատարություն եմ ունեցել, իրենք իրենց սաղ կառավարությունով, այդ խմբակցությունով միասին վերցրած, դրա մի տոկոսը չեն արել ընդհակառակ։ Այսինքն սովորաբար ես աշխատում եմ, մենք աշխատում ենք այս կալիբրի ինչ-որ բաների չանրադառնալ ու չմեկնաբանել։ Պարոն Սաղաթելյան, սահմանազատման և սահմանագծման աշխատանքների համար հանձնաժողով է ստեղծվել և հայկական կողմի ներկայացուցիչները, հայկական կողմի խումբը, կարծես թե կրկնակի փոքր է ադրբեջանական խմբից։ Սա այսօր ԱԽ-ի քարտուղար Արմեն Գրիգորյանը ասել էր, որ դա էական նշանակություն չունի, մենք շատ ենք թե քիչ։ Նշանակություն չունի այս աշխատանքում, ովքեր են նախ ներկայացված այդ հանձնախմբում և քանակը իսկապես նշանակություն չունի։ Հետաքրքիր բան կա, Հայաստանի կողմից այդ հանձնախմբի մեջ կպական չկա, կարծում ասել է հետաքրքիր, որովհետև այն ինչը, որ զբաղվելու է այդ հանձնաժողովը, ինքը լավ բան չի անելու ու լավ տեղ չի տանելու։ Այս ուղղությամբ մենք ավելի գլոբալ ենք ձևակերպել խնդիրը, պետք է դադարեցնել այդ հանձնաժողովի աշխատանքները, քանի դեռ թշնամու զորքերը գտնվում են Հայաստանի ինքնիշխան տարածքում։ Այսինքն ինչ է կատարվել, Ադրբեջանը եկել է, մտել է Հայաստանի տարածք տարբեր ուղություններով, մասնարապես Սյունիքի և Գեղարքունիքի մարզում, և ուժի սպառնալիքի տակ իրականացում է սահմանագծման և սահմանազատման աշխատանքներ։ Սա անընդունելի է, բայց քանի որ իշխանությունը ծնկի եկած է, կապիտուլացիա ստորագրած է և առհասարակ իր աթոռը պահելու համար պատրաստ է ցանկացած զիջման, ամեն ինչ սպասելի է, հետևաբար այս հանձնաժողովի աշխատանքները պետք է դադարեցվի, որոշակի հարցեր պետք է լուծվի։ Մենք դեմ չենք սահմանագծման և սահմանազատման աշխատանքներին, այս դա չի կարող լինել ուժի սպառնալիքի ներքո։ Եվ ևս մեկ հարց, այսօր Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը փորձել էր լրագրողներից թաքուն ճողոբրելով մտնել կառավարության շենք Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման, ասում էին, որ Փաշինյանն էլ եկել է դիմավորելու, հիմա չգիտեմ պաշտոնական տեղեկատվությունը այս պահին արդեն կա թե ոչ, այնուամենայնիվ այս պահին Արցախի նախագահը Նիկոլ Փաշինյանի հետ էլ ինչ ունի քննարկելու։ Անկեղծ ես չգիտեմ ինչ ունի քննարկելու, բայց իրականում այնպես չի, որ քննարկելու բան չունեն։ Արցախի նախագահը Հայաստանի վարչապետի աթոռի նստած անձի հետ քննարկելու օրակարգ ունի, բայց դա պետք է լինի Արցախի պաշտպանության օրակարգը, Արցախը հայկական պահելու օրակարգը։ Եթե Արայիկ Հարությունյանը ունի այդ համարձակությունը պաշտպանել Լեռնային Ղարաբաղի ժողովրդին, շահերը պետք է շատ հստակ փոխանցի, որ դու իրավունք չունես և մանդատ չունես երկիրը տանես նոր զիջումների, իրավունք չունես հայտարարություն անել, որով Արցախը կարող է մնալ Ադրբեջանի կազմում։ Եթե Արայիկ Հարությունյանը խոսելու է այդ թեմաների մասին, դա շատ լավ է, բայց անկես որ ասեմ, շատ հիշում։
պան Սաղաթելյան ասում եք, վաղ ջրբաժան է լինելու, դրանից հետո պետք է ամեն մեկը ցույց տա, կամ այս կողմում է, կամ այն կողմում է, կամ համաձայն է, կամ չէ այն, ինչ որ անում է այսօրվա իշխանությունը, վաղը իրենք չեն գալու ազգային ժողովի արտահերթ նիստին, դրանից հետո ինչ է լինելու։ Դրանից հետո նախ վաղվա ուրվա ընթացքը շատ կարևոր է, անկախ նրանից իրենք գան թե չգան, մենք երկու խմբ ակցիաները գնալու են, դեռ իրենք շանս եւ ժամանակ ունեն ուղղվելու, խելքի գալու եւ մասնակցելու, որովհետեւ չի կարող խորհրդարանական կառավարման երկրում երկրի կենսական շահերի հետ առնչություն ունեցող խնդիրը խորհրդարանում չքննարկի եւ քաղաքական մեծամասնությունը փախնի։ Գիտեք ինչ է փախել, որովհետեւ ասելիք չունի։ Գա ինչ ասի։ Այսինքն գա ու ինչ նայի մեր աշկերի մեջ ու հիմնավորի այս ազգադավ քայլերն ու գործողությունները, դրա համար չեն գալու։ Կգնանք, դա կարձանագրենք, կորոշենք օրվա ընթացքում մեր անելիքները, բայց սա կարծում եմ ջրբաժանը, պայքարը ավելի սուր առաջ տանելու իմաստով, որովհետև այդ մարդիկ ակնհայտ հայտարարում են այլևս և պաշտոնապես փաստում, որ իրենք Հայաստանի, Արցախի և առհասարակ հաջորդի շահերի հետ կապ չունեն։ Տիկին Խամայեմ, վաղը արտահերթ նիստ է նշանակված, որին այն ամենայնիվ իշխանությունը ներկա չի գտնվելու, որն է լինելու ընդդիմության անելիքները, հիմնական նպատակը որն է և ինչ եք կարծում այն ամենայնիվ, հիմնական նպատակը որն էր, որ իշխանությունը չցանկացավ ներկա գտնվել արտահերթ նիստին։ Շնորհակալ եմ հարցի համար, իրականում ձեր հարցը բազմաշերտ էր, փորձեմ հերթով անդրադառնալ բոլոր դրվագներին։ Վաղը շատ կարևոր օր է և ինչպես Իշխան Սաղաթելյանն է նկատել, ջրբաժանի օր է, դուք արդեն այսօր տեսակ մի շարք կուսակցությունների հայտարություններ, ովքեր ստորագրել են այն նախագծի տակ, որը վաղը պետք է քննարկման առարկա դառնա ազգային ժողովում, բայց նիստը իշխանությունները իրենց բոյկոտով փորձում են տապալել, քվորում չապահովելու միջոցով։ Վաղը իսկապես կարևոր օր է, բայց ես կարծում եմ, չնայած նրան, որ իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը նախորոք դեռ օրեր առաջ հայտարարությամբ հանդես եկավ, հայտարելով, թե չեն մասնակցելու նիստին, այդ կերպ փաստորեն տապալելով նիստը, ամեն դեպքում ես ուզում եմ հույս հայտնել, որ նրանց մեջ կգտնվեն մարդիկ, հայրենասեր մարդիկ, ում համար Արցախը իսկապես կարևոր է, Հայաստանը իսկապես կարևոր է, ուժ կգտնեն իրենց մեջ և կգան և կմասնակցեն և չեն տրվի Նիկոլ Փաշինյանի սպառնալիքներին և կգան ու կմասնակցեն ազգային ժողովի վաղվա արտահերթ նիստին։ Տեսեք, ինչ են ասում իշխանությունները այս ամբողջ ընթացքում, երբ մենք փողոցային պայքար էինք ծավալում, դիմադրության շարժում էինք առաջնորդում ըստեղության, իշխանության ներկայացուցիչները ասում են, որ ընդդիմությունը վախենում է գալ ազգային ժողով, այս քայլով մենք ցույց ենք տալիս, որ ամենևին չենք վախենում ազգային ժողովից, ազգային ժողովի նիստերի դալիճից, առավել ևս չենք վախենում ձեզ հետ միասին գտնվել նույն նիստերի սրահում։ Եվ ուրեմն որն է խնդիրը, որ դուք չեք գալիս, ստացվում է, որ դուք եք վախենում իրականում ընդդիմության հետ միասին գտնվել նույն տարածության մեջ։ Ինչ էր ասում իշխանությունը երկրորդ իրենց դիտարկումը այս մեկ ամսվա ընթացքում, ասում էր, որ օրակարգ չունի ընդդիմությունը, ընդդիմությունը իր փաստաթղթով, իր նախագծով, իդեպ նախագծի մասով որևէ բովանդակային դիտարկում ԿՊ-ն չի արել, որևէ բառի հետ կապված դիտարկում, որ գիտեք, այս բառը ճիշտ չէ, լավը չէ, եկեք փոխենք այս բառով, կամ այս նախադասությունը, այս պարբերությունը լավը չէ, եկեք հանենք, նորը ավելացնենք կամ չավելացնենք, բովանդակային որևէ դիտարկում իրենք չեն արել, ուստի իրենց նաև այս դիրքորոշում պահվածքով որևէ բովանդակային դիտողություն չանելով փաստում են, որ մենք ունենք օրակարգ, պարզապես այդ օրակարգը իրենցը չէ, հայ ժողովրդի օրակարգը իրենցը չէ, իրենց օրակարգը այլ օրակարգ է, իրենք այլ օրակարգ են սպասարկում, որը չի առնչվում մեր երկրի, մեր ժողովրդի շահերի հետ։ Եվ երրորդ դրվագը, ինչ էին ասում իշխանությունները այս մեկ ամսվա ընթացքում, ասում էին, որ ընդդիմությունը
իշխանության կռիվ է տալիս Երևանի փողոցներում, փողոցները փակելով, շենքեր շրջափակելով, և դրանով փորձում էին նաև իշխանությունից դժգո զանգվածին հեռու պահել դիմադրության շարժումից։ Ասում են, որ Ժորժ ջան, դուք գնալու եք, պայքարելու եք մի բանի համար, պայքարելու եք որևէ մեկին իշխանության բերելու համար։ Նախագիծը փաստում է, որ այնտեղ նախագծում որևէ բառ ներքաղաքական այսպես ներფერանք չունի, եւ նախագծով եւս մեկ անգամ փաստվում է, որ սա իշխանության պայքար չէ, ինչպես փորձում էր ապացուցել իշխանությունը այս մեկ ամսվա ընթացքում։ Սա Արցախի գոյության, Հայաստանի գոյության հարցն է։ Ուստի իրենք իրենց չմասնակցությամբ փշրում են այս մեկ ամսվա ընթացքում տարածած բոլոր իրենց քարոշչական թեզերը։ Ինչ եք կարծում, այսօր քաղաքացիական պայմանագիր խմբակցությունում պատգամավորների հիմնական մասը, ինչպես դուք ասացիք, վախեցած են Նիկոլ Փաշինյանից և կառավարությունից, թե այնուամենայնիվ այն ինչի մասին իրենք բարձրաձայնում են, դա իրենց անձնական դիրքորոշումն է։ Տեսեք, ես հավատում եմ, որ իրենց մեջ կան հայրենասեր մարդիկ։ Ես իսկապես հավատում եմ դրան։ Եվ ես հույս եմ հայտնում, որ իրենց մեջ կգտնեն այդ համարձակությունը, տղամարդկությունը բարձրաձայնելու դրա մասին և գալու վաղվա նիստին։ Ես չեմ կարծում, որ ամբողջ խմբակցությունը վերից վար ուսապարկեր են և առաջնորդվում են բացառապես ուսապարկային սկզբունքով։ Իհարկե, խոսքը օրինակ գլխավոր ուսապարկի մասին չէ, որ ակումբ հիշեցնեմ հենց նույն պատգամավորինն է, որին ի նկատի ունեմ ես հիմա և բոլորը հասկացանում մասին է խոսքը, և այնտեղ ևս մի 10 հոգու չի վերաբերվում, բայց մնացածը դեռ շանս հնարավորություն ունեն ցույց տալու, որ դեմ են այս ամեն ինչին, դեմ են Արցախը Ադրբեջանին նվիրելուն, դեմ են Հայաստանի կործանմանը, դեմ են այն ոչ հայկական օրակարգին, որը սպասարկում է այսօրվա իշխանությունը, իդեմս Նիկոլ Փաշինյանի։ Ես ուզում եմ հավատալ և հույս հայտնել, որ իրենք այդ համարձակությունը կգտնեն իրենց մեջ։ Իսկ ինչ վերաբերվում, ասում եք, ինչով են վախեցնում, վերջերս, եթե չեմ սխալվում, Արսեն Ջուլֆալակյանը, ով եղել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ, շատ հանգամանալից նկարագրել է, թե ինչպիսի սպառնալիքներով, ինչպիսի կոմպրոմատային փաթեթներով է Նիկոլ Փաշինյանը վախեցնում, ճնշում իր պատգամավորներին, չգիտեմ, գուցե նաև նախարարներին, այդ ամեն ինչը հայտնի, գուցե հայտնի մեթոդներ են բոլոր իշխանությունների օրոք, չեմ ուզում հերքել, ես այսպես սրբացնել չեմ ուզում որևէ իշխանության, բայց մի բան էլ պետք է փաստենք, որ Նիկոլ Փաշինյանը, ով իրեն հրճակել էր ամենաժողովրդավար, ամենալեգիտիմ ժողովրդավարության բաստիոնի, իշխանության ներկայացուցիչ, վարչապետ եւ այլն, պետք է փաստենք, որ նախորդ իշխանությունների ամենավատ ավանդույթներն ու բարքերը ինքը այսօր կատարելագործված ձևով կիրառում է, այդ թվում սեփական թիմակիցներին կոմպրոմատներով սպառնալով։ Ես ուզում եմ բայց հավատալ, որ իրենք կդիմագրավեն դրան, որտեղ ժամանակ կա, վաղը մինչև 16:00 կա այդ ժամանակը։